քաղաքին։ Քո ժամանակը կանգնել ոտնաթաթերին ներսենային հիշողության ցանկապատից։ Քո ժամանակը ճամփորդ է, հերուներից է եկել։ Ժպիտի պես քաղցր, արցունքի պես աղի քո կենսագրությունը անշփոթելի է տասնյակ հազարավոր այլ քաղաքների կենսագրությունների մեջ։ Բարի երեկո, մշակութային ալիքի եթերում դուք դիտում եք Գյումրու հետքերով նախագծի նոր եթերաշրջանի առաջին թողարկումը։ Այսօր մենք ձեզ ենք ներկայացնելու Մհեր Մկրտչյանի տուն-թանգարանը, որը գտնվում է հենց իր ծննդավայրում, Գյումրիում։ Մհեր Մկրտչյանի տուն-թանգարան գտնվում է Գյումրու Ռոստավելու 30 հասցեում։ Գյումրին Հայաստանի այն զարմանահրաշ վայրերից մեկն է, որը ծնունդ է տվել բազմաթիվ գրողների, արվեստագետների, դերասանների, քանդակագործների և երաժիշտների։ Այստեղ է ծնվել նաև միջազգային դերասանի համբավ ունեցող Մհեր Մկրտչյանը։ 2006 թվականի դեկտեմբերի 22-ը Գյումրի քաղաքի համար հիշարժան օր էր, քանի որ այդ օրը պաշտոնապես այնտեղ բացվել է Մհեր Մկրտչյանի տուն-թանգարանը, որը գտնվում է Գյումրիի Վարպետաց և Ռուսթավելիի փողոցների հատմանքետում, բավական մոտ Ավետիք Իսահակյանի և Հովհաննես Շիրազի տուն-թանգարաններին։ Թանգարանը կառուցվել է Գյումրիի քաղաքապետարանի նախաձեռնությամբ։ Թանգարանն ունեցել է բազմաթիվ այցելուներ, ինչպես Հայաստանից, այնպես էլ օտար երկրներից, Եգիպտոսից, Սիրիայից և Ֆրանսիայից։ Թանգարանում զետեղված են վաստակաշատ դերասանի կյանքի և աշխատանքի բազմաթիվ նկարները։ Այստեղ կարող եք զգալ Մհեր Մկրտչյանի կենդանի շունչը։ Մհեր Մկրտչյանը նշանավոր հայ դերասան է, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ, կինոյի և թատրոնի մեծ կատակերգու։ Նահանգային դարձավ 1953 թվականից, երբ սկսեց աշխատել Երևանի Սունդուկյանի անվան դրամատիկական թատրոնում։ Կինոմատոգրաֆիայի կյանքում նա սկսում է աշխատել 1955 թվականից։ 1959 թվականին ռեժիսոր Ամասի Մարտիրոսյանը նրան հրավիրում է նկարահանվելու 0199 կարճամետրաժ ֆիլմում, որտեղ էլ Մհերը ստեղծեց հյութեղ մի կերպար, որը մինչ այժմ էլ հանդիսատեսը չի մոռանում։ Բարձր մասնագիտացումը, կերպարին ազգային դնք ու դիմագից հաղորդելու կարողությունը, էկրանի ճշմարիտ զգացողությունն ու շատ այլ հատկանիշներ Մհեր Մկրտչյանին հնարավորություն տվեցին դասվելու կինոարվեստի ինքնատիպ անունների շարքում։ Այդ ամենը հիանալի դրսևորվեց Արսեն նվագախմբի տղաները, Գասպար Երանկյունի, Իշխան Մենք ենք մեր սարերը, Հայրիկ, Հայրիկ, Ամիրո Նահապետ, Գրիգոր աղա Կտոր մը երկինք, Զամբախով Խթաբալա դերերում։ Մհեր Մկրտչյանը եթե հայ ֆիլմում հաջողությամբ մարմնավորում էր դրամատիկական կերպարներ, ինչպես Նիկոլը, Հին օրերի երգը, ապա իր կինոստուդիաները նրան հրավիրում էին բացառապես կատակերգական դերերի համար։ Նա նկարահանվեց Կովկասի գերուհին, Այբոլիտ 66, Միմինո, Ալի Բաբան և 40 ավազակները, Ունայնություն Ունայնության ժապավեններում, որոնցում խաղացած դերակատարումները գնահատվեցին պետական բարձր պարգևներով։ Մհեր Մկրտչյանը կյանքի վերջին օրերն անցկացրել է մենակության ու խոր վշտի մեջ։ Նա շատ էր տանջվում երկրաժարժի հետևանքով իր հայրենի ավերված քաղաքի համար, կորցրել էր աղջկան, տղան ու կինն էլ տարապում էին ամբուժերի հոգեկան հիվանդությամբ, ու այս բոլորի ցավերը տաների դարձնելու համար նա իրեն տվեց խմելուն, որպեսզի չզգար իր վշտի խորությունը։ Իր քիթն է խցում, լուսին նամոթից երես է գցում, և էլեկտրիկ քամի, որ հանդիպովին համբույր է դալիս, բախշում է հեռու քարայրների մեջ, որ չտեսնե այդ, ինչ մեղք ես գործ։ Վերջիններս 2007 թվականին թանգարանում տեղի ունեցավ դերասանի թորնուի Իրեն Տերտերյանի կողմից թանգարանին մոտ 1500 նոր ցուցանմուշների հանձնման արարողությունը։ Թանգարանը բաց է ամեն օր ժամը 10-ից 17-ը, բացառապես երկուշաբթի օրվանից։ Դե ինչ, այսօր էլ այսքանը։ Մշակութային ալիքի եթերում դուք դիտում էիք Գյումրու հետքերով նախագծի նոր եթերաշրջանի առաջին թողարկումը։
իսկ դուք մեզ մտրեք բացառապես մշակութային ալիքով։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք։